Բարև բոլորին, այսօր մեկնարկում է Car Parking 2-ը։ Ես անցած օրը, փաթորը ասեցի, որ այսօր լողավազանի երկրորդ մասն եմ ցույց տալու։ Ես նորից եկել եմ լողավազան։ Ինչպես միշտ, այսօր ես էլի անցկացնում եմ լողավազանում, եւ բացի լողավազանից ես նաև մտնում եմ այն երկու սենյակները, որը որ խոստացել էի։ Ճիշտ է, բան չկա, տենց այդքան հետաքրքիր այնտեղ, բայց ես ցույց կտամ ձեզի։ Ինչպես ուրբաթ օրը ես նշեցի, որ այս շաբաթ արդեն 3 սերիա են լինելու եւ եզրափակում ենք car parking-ը։ Ճիշտ է, դա կարող է վերջինը չլինի, բայց այնքան որ հիմա օֆիցիալ չեմ ասում լինելու է երրորդ սեզոն թե չի լինելու, էդի 100% վստահ չեմ, բայց ես հիմա վստահ եմ, որ բանը թող այնտեղ երկրորդ եթերաշրջանը լավ ավարտվի, հետո նոր տենանք ինչ ա լինում։ Եկեք երկու րոպե լռվենք բասեյնի մեջ, ելնենք, եկեք բառը լռվենք էլի մի համար։ Սա էլ մեր լողավազանը։ Եկեք լավ, երկու րոպե թող մնա, սենց, եկեք սենց հետ, այսենց։ Ահա։ Ահա, այստեղ լռվենք։ Ես ուրբաթ օրը նշեցի, որ վիդեոները գնալով կարճանում են արդեն։ Ես դա չեմ ասել ու հինգշաբթի օրը, ամսի 12-ին, կան արդեն նախավերջին սերիան car parking-ի, որից հետո ուրբաթ օրը արդեն վերջին սերիան կլինի, կպրծնենք։ Իսկ հետո չգիտեմ արդեն, ժողովուրդ, բայց ինձ թվում է կարող է երկրորդ սեզոնով ավարտվի, որովհետև արդեն ոսկիներս արդեն 1000 եմ հասնում, չնայած այդքան շատ չեմ խաղում, հազիվ 730 եմ հասցրել, հեսա դուրս գանք ցույց կտամ արդեն։ Հեսա մի րոպե լռվենք ստեղ ու գնանք։ Այս Նայեք, ավտոս փոխել եմ արդեն։ Էն ավտոն չեմ քշելու, ժողովուրդ, որովհետև արդեն այդ ավտոն գրաֆիկը սա խախտվել է արդեն։ Ես արդեն այսօր մենակ այս ավտոյով եմ վերջին անգամ քշում այսօր։ Դրանից հետո են արդեն այն վերջին երկու սերիաները արդեն ես ուրիշ մեքենաներ կքշեմ։ Ես հեսա որ դուրս գամ այս խաղից, ցույց եմ տալու արդեն։ Վաղը ես նոր մեքենա եմ հանում, ճիշտ է, ես մեքենայի բացումը չեմ նկարահանելու, որովհետև արդեն երկու-երեք հատ մեքենայի բացում եմ նկարահանել։ Բայց խոսք եմ տալի, որ այդ մեքենան հենց վաղը բացեմ, նվեր ստանամ, էդի ինչքան գիտեմ 200 թե 300 հազար դոլարնոց մեքենա է։ Էդի ես դրա բացումը չեմ անի, բայց հինգշաբթի օրը ցույց կտամ այդ ավտոն։ Նարնջագույն գույն է, մենակ էդ կարամ հուշեմ, ուրիշ բան չեմ ասում, որ անակնկալ լինի։ Դե եկեք հիմա դուրս գանք ջրից, որովհետև արդեն ոնց որ շատ մնացինք ջրում։ Խեղճ մարդը կմրսի այսօր։ Եկեք արագ տները ցույց տամ, խաղից ելնենք։ Այստեղ չենք կարող մտնենք, բայց այստեղ հեսա ցույց կտամ։ Ստեղ հեսա այնքան որ նստելու տեղ ա, ժողովուրդ։ Այստեղ այսօր վերջին անգամ եմ նկարում, որպես լողավազան ստեղ։ Արդեն հինգշաբթի օրը ուրիշ բան եմ լրիվ նկարահանելու։ Հինգշաբթի օրը ասեմ, որ տաքսին չենք քշելու ու հնարավոր է վերջին սերիայում էլ տաքսի չքշենք, որովհետև ոնց որ ոնց ջոգում, ինչքան տաքսի եմ քշում, այդքան գնահատականս իջնում է։ Լավ, եկեք մտնենք ջուրը ու սենց նա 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 եկեք այսօր սենց լինի։ Էս ավշի սենց եկեք անկյունը կանգնեմ, մի հատ սենց նկարենք։ Ահա։ Էսի սենց օգի։ Էս, էս սենց։ Всё, ժողովուրդ։ Այսօր ավարտում ենք մեր լողավազանով թեման։ Իսկ հիմա եկեք դուրս գանք։ Եվ ես ցույց տամ ձեզ ինչ մեքենա եմ բացելու ու այսօրվա սերիան վերջացնենք ոնց որ։ Ճիշտ ոնց որ չէ, էլի վերջացնենք։ Եկեք ցույց տամ ինչ մեքենա է, բայց բացումը չեմ անելու։ Էս է։ Հազարագույն մեքենա է, էս 65,000 դոլարանոց մեքենայից է, մի րոպե։ Չէ։ Այս սրան նման է, ուղղակի մի քիչ ուրիշ է։ Այսօր այսքանը, ժողովուրդ ջան, կհանդիպենք հինգշաբթի օրը, արդեն ուրիշ ծրագրով, ու մնաց երկու սերա, եթե չեք սխալ, եթե չեք իմանում ասեմ, ու всё, դե ցտեսություն ձեզ, բաժանորդագրվեք իմ ալիքին, որովհետև ձեզանից է կախված, եթե շրջան կլինի, թե չէ։ Ցտեսություն ձեզ, մինչ հինգշաբթի։